ծանր իրավիճակը մենք հայտնել չենք կարողանում մի քանի խաղ շարունակ հաղթել։ Բնավորություն ցույց տվեցինք, լավ խաղ ստացվեց, կարողացանք գոլ խփել, հաղթել։ Գոլի հետ կապված էլ խնդիր ունեին, չենք կարողանում շատ գոլեր խփել, բայց փառք Աստծո աշխատում էին դրա վրա ու այսօր արդյունքը կա, հաղթեցինք։ Երկու գոլ խփեց, դա գոլերի մասին ինչ ասաս։ Ճիշտ ասած, ես էլ չէի կարողանում երկար ժամանակ գոլեր ունենալ դառնալ, բայց աշխատում էի դրա վրա, որպեսզի պարապմունքներին թե խաղերին չեր ստացվում, բայց փառք Աստծո աշխատանքի շնորհիվ էt ամեն ինչը դրա արդյունքը տվեց։